կպատասխանեմ միայն մեկ հարցի, որը վերաբերում է այս նախագծի քննարկմանը։ Կոնկրետ ես տևական ժամանակ մասնակցում եմ հանձնաժողովի նիստերին, կարծում եմ այս կարգի տևական երկարատև քննարկման արժանացած որևէ նախագիծ չէր եղել եւ սա խոսում է հենց նախագծի զգայունության, հանրային, չգիտեմ, համերաշխության, արդարության զգացումի, հակասահմանադրականության կամ սահմանադրության հետ համապատասխանության մասով։ Ես հստակ ներկայացրել եմ Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը եւ որոնք նաեւ թեև այդտեղ որակում տրվեց, որ հստակ չէր, միգուցե ընդունելի չէր, բայց հստակ ես ներկայացրել եմ Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը առ այն, որ չի անցել։ Բայց դուք խնդիրներ չեք տեսնում, պարոն ասաց, որ նախագիծը չի անցել, Դե եթե չի անցել, մենք չենք որոշողը։ Ես գնացի ներս ուրեմն։ Համարեք։ Հա, չեմ ասում հիմա գնալ, ուղղակի ուզում եմ ասել, որ չի անցել։ Սխալ հաշվարկ։